Մեր փրկին Տեր Հիսուս Քրիստոսյանով գողջունեմ ձեզ սիրելիներ, ուր որալ գտնվիք այս բահվան մեջ, թող Տերոջ օրհնությունը հանգչի ձեր բոլորին վրա, եւ լավ որ Աստծո հոգին մեր մեջ ներքորձե, մեր միտքը եւ սիրտը լուսավորե, որբեսի երբ Աստծո խոսքը գսերդենք, խոսքը մեր սրտերում մեջ դեղ գտնե, բդուղդա, արդյունաբերելա եւ Տերոջ անունը փառավորվի մեր կյանքին մեջ եւ միջոցով։ Պիտի շարունակենք առաջին Թեսաղոնիկեցիս երկրորդ գլուխեն, ուրեմն 19-ին 20 համարները պիտի գարտանք, բայց անգե առաջ ուրեմն դեսանք թե ինչպես սատանան կարող է շատ մարգելքներ հանել, մինչ Աստուծո ծառաները գծարայեն անոր դաշտի մեջ նվիրված են, սակայն սատանան գրնա խանգարել, ինչպես կտեսնենք Բողոս Արաքյալին բարակային։ Քորձք Արաքելոց 17-րդ գլուխին 5-10 համարներում մեջ կգարտանք, որ սատանան գարկ մարդիկ կործածեց, որբեսի քաղաքի մեջ խռովությունը ստեղծեն ու Արաքյալի ծրագիրը խանգարե։ Այսպես Արաքյալը չգրծավ Թեսաղոնիկե երթալ։ Մենք անցյալ անգամին տեսանք, թե ով է մեր թշնամին, ինչ կարողություններ ունի։ Ուրեմն մենք շարունակ գրևի մեջ ենք եւ սատանա գրնա որոշ գրևներու ընթացքին հաղթել, սակայն ոչ պատերազմը։ Ան բարդված գրվող մնե։ Գշեշտեմ, սատանան բարդված գրվող մնե։ Ան գրնա ուզածը կատարել, սատանա գրնա ուզածը կատարել, ոչ, իրեն դրված սահմաններու մեջ գրնա կործել, Հովսեփ, Հոբ, Դանիել, Գենթանի օրինակներ են, մենգալ, կվգայենք, որ չարը մեզի շատ անգամներ վնասներ կհասցնե, այս գրիվներուն ընթացքին Աստված իր անհուն իմաստությամբ եւս կկործե, որբեսի բոլոր բաները բարի կործագից դարձնե իր սիրելիներուն համար։ Չմոռնանք, որ մենք Աստուծո աչքին թանկագին ենք, սիրելի ենք։ Հավատացյալը երբ գրևի մեջ հաղթվի, հուսահատության չմատնվի, որովհետև ջանցած է Քրիստոսի սերը։ Գիտե, որ հարուցյալ Քրիստոս անոր գլուխը չախչախած է եւ պատերազմը վերջնականապես հաղթած է Տեր Հիսուս։ Ասի շատ լավ գիտե։ Անոր համար չի հուսահատիր։ Մենք Քրիստոսի մեջ հաստատ մնալով անոր հետ հաղթած կլանք։ Սակայն երկրի վրա մինչ դակավին մարմինի մեջ կաբրինք, մեր մղած գրիվներու ընթացքին երբեմն ալ գահախտվինք, սակայն Տերը հաղթության ուրիշ թռներ կբանա։ Սատանան արգելեց Բողոսին Թեսաղոնիկե երթալը, այդ բահուն հաղթեց, սակայն Արաքյալը հավատարիմ իր գոչումին շարունակեց ավետարանը քարոզել եւ նույն երանտով փապակով շարունակեց եւ Տերոջ առաջնորդությամբ երթար հոն, ուր որ ան գղրգեր, եւ այս է էականը, նաեւ իսկության մեջ այս եւս հաղթություն է։ Իրական հաղթություն է ասի, երբ հավատացյալը անգումեմը ետք կշարունակե հավատարիմ մնալ Տերոջը, այս հաղթություն է։ Այո, ինչպես ասի, դգարություններ ունենք, թերություններ ունենք, սատանայդ ամեն օր գրիվներու ընթացքին հաջող կհաղթվինք, ան մեծի կհաղթե, մենք կբարդվինք, սակայն կշարունակենք Տերոջը վստահելով իրեն հետ քալել եւ Աստված սքանչելիորեն կկործե մեր մեջ եւ միջոցով եւ այսալ հաղթություն է։ Գարտանք 19-ին 20 համարները։ Արաքյալը գսե, ուրեմն առաջին Թեսաղոնիկեցիս 2:19-ին 20 համարները։ Եվ այսօր Տերոջի շնորհքով այս գլուխը պիտի վերջացնենք։ Գսե,
քանզի ով է մեր հույսը կամ ուրախությունը, կամ մեր բարձանքին բսագը, եթե ոչ դուք, մեր Տեր Հիսուս Քրիստոսի առջև անոր քալու ադենը, որովհետև դուք եք մեր փառքը եւ ուրախությունը։ Գտեսնենք հոս ինչ կսե, նախապես ինչ ըսավ 17 եւ 18-ը, իսկ մեկ եղբայրներ իրավ քիչ մադեն ցեզ մե որբ մնացինք երեսով ու ոչ թե սրդով, բայց ավելի չանացինք ցեր երեսը տեսնել մեծ փապակով։ Անոր համար ես Բողոս մեկ երկու անգամ ուզեցի ցեզի գալ, բայց սատանա մեզ արգելեց։ Այսօր մասին խոսեցանք գրտնելքը ավելորդ է։ Սատանան արգելեց, սակայն Աստվածալ ուրիշ թռներ բացավ եւ առաքյալը հաղթությունը շարունակեց։ Այս հատվածի մեջ առաքյալին զգացումները Սուրբ Հոգվույն աստեցությանը դակ կգտնվեր, այդ կտեսնենք, անջշմարտապես գսիրեր զանոնք եւ փապակ ուներ դարձյալ Թեսաղոնիկե երթալ։ Իրեն համար առաքյալին համար յուրաքանչյուր հավատացյալ արժեք ուներ։ Անոնց առողջ հավատքը եւ բտղապեր կյանքը գեհդակրկրեր առաքյալին եւ առաքյալի միտքը գսպաղեցներ եւ գսե մեր ուրախությունը եւ բարձանքին բսագը դուք եք։ Բողոս այս ուրախության եւ բսագին համար հոժարեցավ ամեն տեսակի նեղություններ ու հալածանքներ գրելու։ Ճշմարիտ Աստուծո ծառայի համար հոգիներու փրկությունը եւ անոնց առողջ հավատքի մեջ աճումը առաջնագարք է եւ ուրախության պատճառ։ Դժբախտաբար այսօր շատ եկեղեցվո առաջնորդներ չեն հետաքրքրվիր հոգիներու փրկությունով։ Գշոյեն, որբեսի բարձաբես չհերանան եկեղեցին։ Անոնց կործած մեղքերը չի մատնանշվիր եւ այսպեսով եկեղեցին գվերածվի մշակութային գետրոնիմը կամ ագումբիմը։ Սակայն հոս Բողոս առաքյալ սկանչելի հիանալի օրինակ մնե բոլոր եկեղեցվո առաջնորդներուն համար, որոնք Աստուծո գծարային հոգիներու փրկությունը եւ անոնց հավատքը, որ հաստատվելու է առաքելական ողջամիտ վարդապետության վրա առաջնագարկ պետք է լա եւ այս ուրախություն կպատճառե։ Առաքյալը կհաստատե Հիսուս Քրիստոսի երկրորդ քալստյան ճշմարտությունը ըսելով այս հատվածի մեջ անոր քալու ադենը։ Այդպես կարտացինք, քանզի ով է մեր հույսը կամ ուրախությունը կամ մեր բարձանքին բսագը, եթե ոչ դուք մեր Տեր Հիսուս Քրիստոսի առջև անոր քալու ադենը։ Փառք որ Հիսուս դարձյալ պիտի գա։ Եկեղեցվո փեմերեն քարոզվի կամ չքարոզվի այս նյութը Հիսուս դարձյալ պիտի վերադառնա, որովհետև ան խոստացած է։ Առաքյալը ավետարանի քարոզչության ու իր բոլոր ծառայություններուն բդուղը պիտի վայելե ու վարձատրվի երկինքի մեջ։ Մենգալ պիտի վարձատրվինք։ Դերը բսակներ պիտի դա։ Պիտի տնե բոլոր իր ծառաներուն գլուխին։ Անոնք, որոնք հավատարմությամբ մաքուր շարժարիթով Աստուծո առաջնորդությամբ ավետարանը քարոզեցին։ Սուրբ Հոգվույն ազդեցության դակ ավետարանը քարոզեցին։ Անոնք պիտի վարձատրվին։ Ցավալի երևույթը ագանադես կդառնանք, չենք կրնար ուրանալ։ Շատ մը եկեղեցվո առաջնորդներ իրենց ժողովրդին ազդեցության դակ գխոսին։ Միշտեր ճշմարիտ Աստուծո ծառան, որ Աստվածագոչ է, Աստուծո կողմէ գոչում ունի, Սուրբ Հոգվույն հսկողության դակ գծարայե, գխոսի եւ ավետարանը գքարոզե։ Աստուծո ծառայող դիբար անց մներ Դարսոնցի Սողոսը,
որ ետքը Բողոս Արաքյալ եղավ։ Յուրաքանչյուր անց, երբ Քրիստոսի գարաչնորթենք ու մաքուր շարժարիթով եւ անգեղծ սիրտով գաշխատենք անոր վրա, այդ հոգիներու վրա, որբեսի ողջամիտ բարթաբեության մեջ հաստատվին անոնք, այդպեսին մեր բարձանքի բսակը պիտի ըլլա երկինքի մեջ։ Հետևաբար այս գիտակցությամբ պետք է ծարայե դերոջը ծարան։ Մեր աչքերը Քրիստոսի վրա գետրոնացած պետք է ըլլա, որ պիտի վարձադրե եւ հադուցանե իր ծարաները։ Այս ուղղությամբ կուզեմ երկու համարներ գարտալ այս ճշմարտությունը հաստատող։ Մեր Տիրոջ արագի մեջ Մատթեոս 25-23-ի մեջ հոնգսե գրնակ գարտալ ամբողջ գլուխը գսե մեր դերը այն ծարային որ արթուներ գսե ըսավ անոր իր դերը աբրիս բարի ու հավատարիմ ծարա թուն որ քիչ բանի մեջ հավատարիմ եղար քեզ շատ բաներու վրա պիտի գեցնեմ մտիր քու դերոջդ ուրախությանը մեջ դաղանտները որ դերը դված էր կորձածեցին շատցուցին ոչ թե բահարանի մեջ դրին հաբա կորձածեցին եւ դերը գկովե այդ ծարան որ աշխատծուց այդ դաղանտը եւ գրտնաբատկեց ավելի շահ բերավ Քրիստոսի թագավորության մեջ նաեւ երկրորդ Տիմոթեոսի նամակի մեջ ալ Արաքյալը գսե 4-րդ գլուխ 8-րդ համար գսե Արաքյալը իր անձին համար նախաբես գսե բարի բادرազմեցա ընթացքը գադարեցի հավատքը բայեցի 8-րդ համար գսե ասկե դև գա գմնա ինձ արդարության բսակը զոր դերը արդար թադավորը պիտի հադուցանե ինձ այն օրը ու ոչ թե միայն ինձի հաբա այն ամենունալ որ անոր հայտնվիլը սիրեցին այո փառք կուտանք որ մեր ծառայությունը օրը պիտի վերջանա հիմա հոս կհոգնենք չանք կտապենք գահամբերենք նեղություններու գահամբերենք եւ նաեւ գահամբերենք անոնց որոնք իրենց ցերկը խոշորայցուց բռնած մեզի գտիդեն արատ մը գտնելու համար գահամբերենք այդպեսիներունալ բայց օրը պիտի կա որ այս բաներեն պիտի ցերփազատվենք եւ դերը մեզ պիտի վարձադրե քեղեցիկ խոսքեր գսե ասկե դև գա գմնա ինձ արդարության բսակը զոր դերը արդար թադավորը պիտի հադուցանե ինձ այն օրը ու ոչ թե միայն ինձի հաբա այն ամենունալ որ անոր հայտնվելը սիրեցին անոր վերաթարցը այսինքն սիրեցին մենք ալ փապակով սպասելու ենք մեր Տիրոջ վերադարձին ուրեմն ասկայնով բավարարվենք առաջին Թեսաղոնիկեցվոց երկրորդ գլուխը վերջացուցինք եթե դերը գամի քալ ուրբաթ պիտի շարունակենք երրորդ գլուխեն թող Տիրոջ օրհնությունը հանգչի ձեր բոլորին վրա Աստված առողջ բայեցես ձեր միտքը ձեր հոգին մինչև իր վերադարձը անարատ բահվի իբարս երրորդության ամեն